Ողջույն Եվրոմեդիա 24-ի տաղավարում հյուրընկալել ենք արդարադատության գեներալ-մայոր Թաթուլ Պետրոսյանին։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Սիրով, բարև ձեզ։ Վստահաբար հետևում եք Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններին, կխնդրեմ նախ ներկայացնել ձեր մեկնաբանությունն ու գնահատականները, հատկապես իրավական տեսանկյունից, վերջին մոտ 1 ամսվա ընթացքում իրականացվող ձերբակալությունների, կալանավորումների, իրավապահների ուժայինների գործողությունների վերաբերյալ։ Ավելի պարզ ասած, ինչ վիճակում է այսօր ձեզ արդարադատությունը Հայաստանում։ Ձեր վերջի բառը արդարադատություն որպես այդպեսին Հայաստանում արդեն վաղուց չկա։ Ոչ միայն արդարադատություն, արդարություն, մարդու իրավունքներ, ինչպես ասում են մարդու իրավունքների բաստիոն են դարել, Հայաստանը գտնվում է շրիշակի ցածր այդ վիճակում։ Մենք նույնիսկ փորձում ենք համեմատել, որ արդեն հասել ենք 37 թվականները, բայց հավատացեք 37 թվականներին եւս նման անբարո վարքագծով չէր արվում։ Կար ռեպրեսիաներ, կային իրոք քաղաքական հետապնդումներ, բայց քաղաքական այս հետապնդումներին զուգահեռ այսքան անբարոյական, այսքան խուլիգանական մոտեցում մարդու իրավունքների արդարադատությանը երբևէ չի եղել։ Եվ ես նույնիսկ համոզված եմ, որ աշխարհում նման դեպք չի եղել։ Դուք պատկերացրեք ոչ միայն մեր երկրում, այլև ընդհանրապես Facebook-ը որևէ երկրի ղեկավարին հայելու համար նախազգուշացնի, թե նկատողություն տա։ Պատկերացրեք միջազգային հարթակներում մեր երկիրը, որը ցավոք այս ողմակն է իրականացնում, հասել է ինչ վիճակի, որ երկիրը ներկայացնում է մի մարդ, որին հայելու համար Facebook-ը նախազգուշացնում է կամ նկատողություն է հայտարարում։ Որևէ արդարադատության նշույլ այս դատաիրավական համակարգում, քրեաիրավական այս դաշտում, այսօր որ իրականացվում է, մենք մի քիչ ավելի շատ խորացել ենք քրեաիրավական դաշտում, նույնիսկ քաղաքացիական փոխհարաբերությունները ամեն ինչ պատվերի շրջանակում իրականացվում է։ Երկրի ղեկավարը, եթե դատական համակարգին վնգստացող է ասում, վայրահաչող է ասում, հայտարարում է, որ կա դատավոր, որ իմ ասածը չանի, այդ երկրում արդարության սպասել միամտություն կլինի պարզապես։ Այսինքն նշույլներ մինչ այդ կային, հիմա այդ նշույլները չկան։ Գիտեք, գուցե մի 2-3 տարի առաջ, օրինակ, ես միշտ ասում եի, որ բավականին դատավորներ կային, որ ամուր կանգնած են ոտքի վրա եւ իրոք իրականացնում են արդարադատություն։ Ենթարկվում էին օրենքին, իրենց խղճին եւ կարողանում էին մարդու խնդիրը լուծել օրենքի շրջանակում։ Այսինքն, եթե մարդուն նույնիսկ ազատազրկման էր դատապարտում մի շարք տարիներով, այդ մարդը գոնե իր հոգու խորքում գիտակցում էր, որ ինքը արել է եւ պատասխանատվության պետք է ենթարկվի։ Բայց գնալով հիմա, եթե մենք փորձենք դատական համակարգում փնտրել դատավորներ, որոնք այսօր օրենքին են ենթարկվում, արդարադատություն են իրականացնում, գուցե մեկ ձեռքի մատերը բավականացնեն։ Ես չեմ ասում այլ ընդհանրապես քննչական մարմինների, ոստիկանության, ազգային անվտանգության ծառայության, որտեղ այնտեղ բացարձակապես չկա որևէ մարդկային ու բարոյական նորմերի պահպանում։ Գիտեք, օրենքը պաշտպանելուց առաջ մարդը պետք է ունենա բարոյական նորմերի պաշտպանելու հոգեբանական ընկալում։ Պետք է բարոյականության սահմանները հատած չլինի, որ կարողանա օրենք հասկանալ եւ օրենք կիրառել։ Եթե մարդը ներկուս բարոյական նորմերը արդեն խախտել է, անցել է կարմիր գծերը բոլոր, հետեւաբար նրան սпасել օրենքի կիրառում, օրենքի կիրառման ընթացքում ապահովել օբյեկտիվություն, մարդու իրավունքների պաշտպանություն հնարավոր չի արդեն։ Այդ դուք խոսեցիք 37 թվականի, այսինքն 1930-ականների ստալինյան բռնաճնշումների մասին, որը լայնորեն քննարկված, վերլուծված է, հա, պատմագիտության մեջ եւ հաճախ է համատություններ արվում ներկա քաղաքական իրավիճակի հետ, ընդհանրապես ինչ է ասում պատմական փորձը, հա, եւ ինչ առավելություն է տալիս, երբ գիտես պատմական փորձը, թե ինչպես են բռնաճնշումները եւ արտաիրավական հաշվեհարդարները իրականացվում, որ այո կա օրենք, բայց հանուն օրինակ այս գաղափարի հանուն սոցիալիզմի համաշխարհային գաղափարի շրջանակի մասին պետք է սա արվի։ Այդ նման համեմատություններ տեսնում եք այսօրվա հետ։ Այ գիտեք, ձեր ասացի մեջ բավականին լուրջ ճշմարտություն կա։ Թեկուզ այդ բռնաճնշումները իրականացվում էին, բայց ինչ-որ գաղափար էին դնում ներսում, հատակում, սկզբում, որ իրականացնում են սոցիալիստական արժեքները փրկելու, սովետական միության կարգերը չտապալելու, քաղաքական գաղափարախոսություն էին դնում բռնաճնշումների տակ։
Այսօր որևէ քաղաքական գաղափարախոսություն չկա։ Այսօր բռնաճնշումների միայն մեկ նպատակն է ընդդիմությանը ճնշել, քաղաքական ուժերին ճնշել, հայրենասեր սուբյեկտներին ազատությունից զրկել, որպեսզի կարողանան պահել իրենց իշխանությունը։ Իշխանությունը պահելով հանդերձ անցնել իրենց կարողանալ իրականացնել լափամանից օգտվելու իրենց բոլոր հնարավորությունները։ Այս սրանց մասին է խոսքը, որտեղ հաց ընդեկած սկզբունքը։ Օրինակ շատերը սրանց նաև ասում են, կարծես թե գուցե կոպիտ հնչի ներողություն եմ խնդրում, խոզի պես են ապրում։ Գիտեք, խոզի նմանացնելը ունի կոնկրետացված ուղղվածություն։ Խոզը իր գլուխը չի կարողանում վերև բարձրացնել։ Նա նայում է ցած եւ փնտրում է լապ։ Այս սրանք իրենց ապրելակերպով սա են անում։ Փորձում են նույնիսկ գրագետ ձևակերպումներ մտցնել այն գործողությունների տակ, որոնք իրենք իրականացնում են, իրենք էլ հասկանալով, որ անբարո գործողություններ են իրականացնում։ Դուք տեսեք, եկեղեցու նկատմամբ այս հարձակումները։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Լավրովը ասում է, որ հարձակվում են եկեղեցու վրա, որը կարծում ենք ճիշտ չէ, որը կարծում ենք ներքին իշխանությունը պետք է որ նման հարձակումներ չգործի բազմադարյա նման կառույցի նկատմամբ։ Սրանք հայտարարում են, թե իշխանությունը միջամտում են Հայաստանի ներքին կյանքին։ Բայց միջամտություն չէ Հայաստանի։ Բացարձակ միջամտություն չի։ Նրանք հայտարարում են իրենց կարծիքը։ Իսկ Մակրոնին այն հայտարարությունը, որ գովերքում է Նիկոլ Փաշինյանին ընդամենը 3, որ խրախուսում են նրա կողմից իրականացող քաղաքականությունը, դա ներքին հարցի մեջ միջամտել չի, ներպետական։ Չէ՞ որ դա եւս առավել եւս դա։ Հիմա տեսեք արժեքների առումով 1700 տարվա պատմություն ունեցող մեր եկեղեցու նկատմամբ ինչպիսի վայրահաճոց է իրականացնում, ինչպիսի անբարո մտքեր է հայտարարում։ Եվ սա փորձում է եւ սրանով փորձում են հակադարձել, թե Ռուսաստանը միջամտում է Հայաստանի ներքին գործերին, բացարձակ։ Նույն Սամվել Կարապետյանի վերաբերյալ հիմա բնականաբար դրան էլ կանդրադառնանք։ Վերջին հաշվով Սամվել Կարապետյանը ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, այլև Ռուսաստանի Հանրապետության քաղաքացի։ Մեր օրենսդրությամբ իրավունք ունի անձը լինելու երկքաղաքացի։ Եվ նրանք ձերբակալեցին եւ կալանավորեցին պաշտպանելուց անմիջապես հետո։ Այս մասը մի փոքր ես կցանկանայի մեր լսողների համար պարզաբանում մտցնել։ Տեսեք ինչ կատարվեց։ Ընդամենը հունիսի 17-ին Սամվել Կարապետյանը մոտ 30 վայրկյանոց խոսք ասաց, 30 վայրկյան։ Խոսքը գրեթե բառացի այսպիսին էր։ Հարց տրվեցին եկեղեցու նկատմամբ հարձակումներին, Սամվել Կարապետյանը ձևակերպեց իր միտքը այսպես. ինչ որ մի խմբակ հարձակվել է եկեղեցու վրա, եւ հիմա քաղաքական ուժերը տեսնենք ինչ են կարողանում անել, եթե ոչ մենք կմիջամտենք մեր ձևով։ Հիմա տեսեք, մենք կմիջամտենք մեր ձևով ձևակերպումը, որևէ կոչ, չէ՞ որ իր նկատմամբ քրեական հետապնդում իրականացնում են 422 հոդվածով իշխանությունը զավթելու, սահմանադրական կարգը բռնի տապալելու կոչ։ Այս ձևակերպումը ես հատուկ դուրս եմ գրել այդ հոդվածը, քանի որ արդեն մի քանի 422 հոդվածով է դա նախատեսվում։ Նախ արարքը պետք է լինի կոչ։ Երկրորդ կոչի մեջ պետք է ունենա բռնություն, ենթադրող կոնկրետ հայտարարություններ, կոնկրետ գործողություններ։ Որպես կանոն պետք է մեր հանրությունը իմանա, քրեական օրենսգրքով մտածելու մտքի մասին, մտքի հետ կապված քրեական հետապնդում չի կարող լինել։ Մեր բազմահազարանոց քաղաքացիները իրենց մտքում ունեն, թե Նիկոլի նկատմամբ ինչ հաշվեհարդար է լինելու, չէ՞, մտքում ունեն։ Բայց որևէ մեկը կոնկրետ չի ասում ինչ ձևով կամ չէ ուզում սպառնա, բայց շատերը նույնիսկ սպառնում են, հələ բացարձակները տեսեք, ինչպիսի սպառնալիքներ են հնչում, որտեղ մարդկանց մոտ արդեն դանակը ոսկորեն է ասել, էլ չեն կարողանում համբերել, եւ իրենց մտքերն են հրապարակում, բայց քրեական օրենսդրությունը մտքի համար քրեական պատասխանատվություն չի նախատեսում, նախատեսում է կոնկրետ արարքի համար, գործողության համար։ Հիմա 422 հոդվածը, որ այսօր արդեն ամենաշատ տարածվող հոդվածն է, որ իրականացվում է քրեական հետապնդման մարմինների կողմից, նույն քննչական կոմիտեի նախագահ մի արարած եւս փորձում էր հիմնավորել, որ ճիշտ են արել, որ նման վարույթ են հարուցել։ Սամվել Կարապետյանի այդ հայտարարության մեջ որևէ կոչ չկա։ Բռնություն իրականացնելու կամ բռնություն իրականացնելուն ուղղված որևէ գործողության հրապարակային ձևակերպում չկա։ Սա ամենախայտարակ քրեական վարույթի նախաձեռնություններ, քրեական հետապնդման ամենախայտարակ ձևն էր, որ մեր իրականացվել էր մինչև այսօր։ Բազմաթիվ անձանց անհիմն,
անտեղի ազատությունից զրկել են, քրեական հետապնդման շրջանակի մեջ պահում են, բայց այսպիսի ակնհայտ ստոր վերաբերմունք երբևէ չի եղել։ Հիմա շատերը փորձում են հասկանալ ինչի է Սամվել Կարապետյանի նկատմամբ սա սկսվեց։ Երբեմն պետք է հիշել, որ Նիկոլ Փաշինյանն ու Ալիևը համատեղ են գործում։ Չպետք է այս մասին երբևէ մոռանալ։ Ես վաղուց ասել եմ, որ մեր Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը, որ Ալիևը կարելի ասել առևանգեց եւ տարավ Բաքու դատում է այսօր, Նիկոլ Փաշինյանի հետ համատեղ մշակված գործողության արդյունք է։ Եվ հիմա այս գործողությունը եւս Ալիևի հետ համատեղ մշակված գործողություն է։ 21 թվականի հունիսի 18-ին Ադրբեջանը Սամվել Կարապետյանի նկատմամբ հայտարարել էր հետախուզում, որ նա Ռուսաստանից իբրև թե ռազմամթերք է ներկրում Հայաստան ընդդեմ Ադրբեջանի պատերազմի։ Ինչպես Ռուբեն Վարդանյանը։ Ինչպես Ռուբեն Վարդանյանը։ Ռուբեն Վարդանյանը մի քիչ ավելի շատ են ծանրացրել, դա այնտեղ ահաբեկչական ուժերին խմբավորումներին ֆինանսավորել, ռազմական զինված խմբավորումներ ստեղծել, սահմանահատել եւ այլն եւ այլն։ Բայց Սամվել Կարապետյանի նկատմամբ կոնկրետ այդ գործողությունների առումով, այդ ձևական, ես ասեմ, առերևույթ իբրև թե հանցագործության համար քրեական հետապնդում էին սկսել եւ հետախուզում էին հայտարարել։ 21 թվականի հունիսի 18-ին։ 21 թվականի հունիսի 18-ին Սամվել Կարապետյանին ձերբակալեցին։ Հանրությունը սա եւս պետք է նկատի։ Դուք տեսեք ձերբակալման ժամկետը քրեական դատավարական օրենսդրությամբ 72 ժամ է։ Արդեն քանի անձանց ձերբակալում են ոչ թե 72 ժամվա ռեժիմով, այլ 24 ժամվա ռեժիմով, որը նշանակում է ձերբակալում են դատարան ներկայացնելու, որպեսզի կալանքը խափանու միջոց կիրառվի։ Նպատակ, այո, վստահությամբ, որ դատարանը կալանքը կիրառելու է եւ հետեւաբար որպես մեղադրյալ ներգրավելու որոշումն էլ դատախազների կողմից արդեն գրված պատրաստ է։ Եվ մակագրվում է մեզ բոլորիս քաջ հայտնի Մասիս Մելքոնյանի։ Այդ ո՞նց է լինում, որ համակարգիչ Մասիս Մելքոնյանին ես շատ ավելի վաղուց գիտեմ, շատ ավելի վաղուց որպես քննչական ապարատի երկարատև աշխատող եւ նրա բարոյական նկարագրի, նրա ապրելակերպի, նրա աշխատանքային ոճի մասին շատ ավելին գիտեմ, որ նա այդ ժամանակ նույնիսկ քննչական ապարատում չկարողանացավ շարունակել իր հետագա աշխատանքը։ Դուրս եկավ անցավ հանրապետություն կուսակցության շարքերը, իբրև թե փաստաբան աշխատեց եւ որից հետո դատավոր։ Երբ որ նման քաղաքական գործչին տանում են դատարան, ես իմ գործընկերների հետ որոնց հետ շփվում եմ ամներյա եւ բազմիցս կանխատեսել եմ։ Եթե ասում եմ այսինչ հնչեղություն ունեցող սուբյեկտին ձերբակալել են, հաստատապես տանելու են դատարան եւ դատավորը լինելու է Մասիս Մելքոնյանը։ Եվ այստեղ եւս եղավ, տեսեք, երկու սրբազաններին էլ նրա մոտ եղավ կառավարման որոշումները։ Հիմա նույն Սամվել Կարապետյանի վերաբերյալ շարունակենք այս թեման, որովհետեւ սա ոչ միայն արդեն ներպետական խնդիր է, արդեն միջազգային հարթակներով շրջանառվող խնդիր է, այն առումով, որ շատերը ասում են հիմա ներդրումները Հայաստանում կկասեցվեն։ Լավ, նախ այնպեսին չէր, որ Հայաստանը արդեն պայթում էր ներդրումներից։ Ինչ ներդրումներ փորձել են անել ներքին թե արտաքին, մինչև վերջ տապալվել է։ Հիշեք Անիֆի գործի շրջանակներում մինչև տեղ ունեցավ, հայկական ավիաընկերություններ էին ստեղծում, սեպու մեկ ավտոմեքենաների արտադրություն էին սկսել, հեռուստացույց էին արտադրում, սառնարաններ, լվացքի մեքենաներ, սատախոսության ինչպեսի աստիճաններ։ Բայց գոնե այս ներդրումը Սամվել Կարապետյանի կողմից ոչ միայն տնտեսության, այլև մեր հոգևոր արժեքների առումով իրականացում էր։ Այդ անձը երբևէ քաղաքական գործունեությամբ չէր զբաղվում, իրականացում էր իր բարեգործական գործունեությունը եւ Արցախում եւ Հայաստանում։ Բայց հիմա արդեն Սամվել Կարապետյանին մեկուսացնելու հանձնարարական արդեն Ալիևի կողմից էր տրվել։ Որտեղ Սամվել Կարապետյանին կանխատեսում էին, սկսել էին բամբասանքներ տարածվել, իբրև թե Ռուսաստանից ներդրված է, որ վաղը կարող է նաև մասնակցել քաղաքական խնդիրներին եւ որպես վարչապետի տեխնացու ներկայացվել։ Այսպիսի տեսակետ կա նաև ընդդիմադիրների կողմից, մասնավորապես Հրանտ Բագրատյանը այդ միտքը հնչեցրեց մեր տաղավարում, որ Նիկոլ Փաշինյանն է նրան ձեռնոց նետել եւ հիմա պետք է Սամվել Կարապետյանը վերցնի այդ ձեռնոց, եթե վերցնի, մենք աջակցենք նրան։ Ամենայն հարգանքով մեր բազմավաստակ ընկերոջ նկատմամբ, բայց ինչ ասելա ձեռնոցան նետել Սամվել Կարապետյանի
Ձեռնոց նետեց Բագրատ Սրբազանի նկատմամբ, ձեռնոց նետեց Միքայել Սրբազանի, ձեռնոց է նետում բազմաթիվ սուբյեկտների նկատմամբ ընդդիմադիր։ Բոլորն էլ այդ ձեռնոցը վերցրել են։ Նույն Սամվել Կարապետյանը արդեն որերորդ նամակն է հրապարակում եւ հրապարակելով հանդերձ գրում է պայքարելու ենք մինչեւ վերջ։ Այսինքն դա նկատելի է, որ ձեռնոցը վերցված է։ Դա նշանակում է, որ նա քաղաքական հայտ է ներկայացնում։ Բոլոր դեպքերում նա արդեն իր այս նամակներով, գիտեք, նախ քաղաքական հայտ ներկայացնել Արամ ջան, պետք է գնահատել հետեւյալ կերպ։ Այսօր Հայաստանում քաղաքական հայտ ներկայացնել, քաղաքականություն իրականացնել աբսուրդ է։ Նման ձևակերպում Հայաստանում չպետք է լինի։ Պետք է լինի մեկ նպատակ՝ Հայաստանը փրկելու գործողություն։ Սրանք քաղաքականություն չեն։ Քաղաքականությունը իշխանություն գրավելու, իշխանություն վերցնելու նպատակ են հետապնդում։ Ես իմ շատ գործընկերներին եւ քաղաքական գործիչներին այս ուղղություն եմ ասում։ Մենք չունենք քաղաքականությամբ զբաղվելու որևէ ատրիբուտ։ Պարզ է իշխանության հասնելը քաղաքական գործունեություն է ինչ-որ տեղ, բայց այսօրվա գործողությունները մեկ նպատակ ունեն՝ Հայաստանը փրկել, երկիրը փրկել, երկիրը փրկել կործանումից։ Դուք տեսեք սրա հերթական քայլերը, ամսի 20-ին գնում է Թուրքիա, Էրդողանի հետ հանդիպման, եւ մինչեւ այսօր որևէ պաշտոնական հրապարակում չկա, թե ինչ է տեղի ունեցել։ Նույն ամսի 20-ին ռեպրեսիաները ներկայացնում, բռնաճնշումներ, ընդդիմադիր շատ գործիչների նկատմամբ, հարյուրավոր քաղաքացիներ հրավիրվում էին ոստիկանություն կամ ԱԱՑ ինչ-որ բացատրական աշխատանք տանելու։ Սա աբսուրդներից մեկն է, որ դատավարական նման գործողություն չկա, հրավիրել հարցազրույցի, նման գործողություն չկա, բայց մարդկանց հրավիրում էին կանչում հեռախոսազանգով կամ բռնությամբ տանում էին կոնկրետ ծառայություններ։ Պատճառը հետևանքային կապ կա Փաշինյանի հունիսի 20-ի այցելության եւ դրանից հետո Հայաստանում իրականացված։ Բացարձակապես այդ կապը պետք է բոլորը տեսնեն։ Կապը ուղղակի է։ Նա արդեն ընկալվում է Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից խղճուկ եւ ոչ լեգիտիմ սուբյեկտ։ Եվ հիմա որպեսզի ցույց տա, որ ինքը խեղճ չի եւ լեգիտիմ է եւ տիրապետում է Հայաստանում ընթացող բոլոր գործընթացներին, ինքը հենց իր գնալու օրը հանձնարարեց նման ռեպրեսիաներ իրականացնել։ Ադրբեջանում ինչ խոստացավ, շատ սուղ են տեղեկությունները, բայց հստակ խոստացել է առաջին հերթին ցեղասպանությունը, որ արդեն ինքը անում էր, ասում էր ոչ առաջնահերթություն, արդեն ընդհանրապես առաջնահերթությունների մեջ ոչ միայն չի մտնում, այլև արտաքին քաղաքականության շրջանակից դուրս է մնում։ Զինանշանից հանել Արարատ սարը, Ադրբեջանի պահանջները կատարել հատկապես արևմտյան Ադրբեջան ձևակերպում, ադրբեջանցիների ներգաղթը Հայաստան ոչ պակաս 300,000 մարդկանցով լցելու, այնուհետև հապկից դուրս գալու գործընթացը ավելի ակտիվացնելու, սա խոստացել է Էրդողանին, որին հետևելու է նաև ռազմաբազայի, ռուսական ռազմաբազայի դուսբերումը։ Ընտրություններում Աստված մի առաս է, սա որ հաղթեց 26 թվականի արդեն հունիսի 7-ին, եթե չեմ սխալվում, հայտարարել են։ Հավատացեք, որ հաջորդ օրը, ոչ հաջորդ օրը, գուցե մի քանի օր հետո ռուսական ռազմաբազան դուրս է գալու Հայաստանից։ Առանց այլ երկրի, այլ միջազգային անվտանգության երաշխիք ունենալու, մենք կորցնելու ենք գոնե այս փոքր, իհարկե նաև դժգո լինելով այս ամենից, դժգո լինելով հանդերձ գոնե փոքր անվտանգային երաշխիք։ Սրանից եւս այ Էրդողանին այս խոստումներն է տվել։ Դուք տեսեք, վերադառնում է Հայաստան, ես կանդրադառնամ այդ փոխկապակցվածության վերաբերյալ, վերադառնում է Հայաստան 2 օր հետո 57 պետություններ թուրքալեզու կազմակերպությունների մասնակցությամբ հայտարարում են, որ Հայաստանը զավթողական քաղաքականություն է իրականացնում, տարածքային խնդիրներ ունի Ադրբեջանի հետ եւ նույնիսկ արգելափակում է արևմտյան ադրբեջանցիների տեղափոխվելը իրենց բնորան։ Իսլամական համագործակցության 57 պետություններ։ Իրանը դեմ հանդես եկավ։ Իրանը դեմ հանդես եկավ։ Իսկ այստեղ արտգործնախարար կոչվող դուք տվեք այդ ձևակերպումը եւս ասեմ, որ միջև հիմա գործակալական շղարշը չի կարողացել իր վրայից դուրս բերել արտգործնախարարություն, արտգործնախարար Արարատ Միրզոյան կոչվածը։ Նա ընդհանրապես խղճուկ հայտարարություն էին արել, որ այդպիսի ձևակերպումները կխանգարեն խաղաղության գործընթացին։ Որ երկրի գործակալ է արտգործնախարարը։ Բնականաբար Օմեգա ծածկանուն ունեցող Արարատ Միրզոյանը, Թուրքիայի գործակալ, հետո քննարկվեց երկակի գործակալը, թե մի կողմանի գործակալ, այդ հարցերի վերջնական պատասխան չտրվեց։ Եվ հիմա թեկուզ եւ շարունակություն այս թեմայով ընթանում, եւ նույն ԿՊԱ-ական պատգամավորները դաշնակցությանը մեղադրում են գործակալական ցանցում տեղավորվելու մեջ։
Իս զարմանալի ինձ պատգամավորների շատերը պետք է ասեն, որ այսօր ձեր արտաքին գործերի նախարար կոչված Արարածը չի հերքել, որ ինքը եղել է գործակալ։ Սա է մեր երկրի կարելի ասել ամենածանրագույն դժբախտությունը, որ երկրի արտաքին գործերի նախարարը գործակալ է։ Առավելապես ըստ տարածված լուրերի մեր թշնամու երկրի գործակալ։ Եվ հիմա շարունակություն ինչ փոխկապակցություն կար Թուրքիա մեկնելու եւ հետագայում Սամվել Կարապետյանի նման գործողությունների։ Տեսեք, Սամվել Կարապետյանը կարելի է ձևակերպում ասենք առավել բարձր կալիբրի սուբյեկտ է, առավել մեծ շրջանակի համար ընկալվող, միջազգային հանրության կողմից ընկալվող, շատ պետությունների կողմից ճանաչվող եւ նրա կողմից եկեղեցու պաշտպանելը սրա համար հիշեք այդ օրը նա ազգային ժողովում նստած էր, հոգեբանական լուրջ ցնցում առաջացրեց եւ Սամվել Կարապետյանի կողմից այդ 30 վայրկյանոց եթերին անմիջապես արձագանքեց ամենալկտի բառապաշարով, որ հիմա տեսեք ես ինչպես կմիջամտեմ, պետության համը բերանումը կմնա եւ այլն եւ այլն։ Եվ հիմա սրանք փորձում են ասել, որ Նիկոլ Փաշինյանը, որը զավթել է Հայաստանի իշխանությունը, կոնկրետ հանձնարարություն չի տալի իրավապահ մարմիններին։ Կոնկրետ հանձնարարականներ Facebook-ով հանձնարարում է ձեռնարկել այսպիսի միջոցներ, մարդիկ ձեռնարկում են։ Facebook-ով հանձնարարում է պետք է անձանց նկատմամբ հետապնդում իրականացնել, նույն ձևի Միքայել Սրբազանի նկատմամբ, Բագրատ Սրբազանի նկատմամբ։ Բագրատ Սրբազանին տեսեք, մեղադրանք են առաջադրում ահաբեկչություն նախապատրաստելու, մասսայական զանգվածային անկարգություններ նախապատրաստելու գործողությունների մեջ։ Իսկ խնդրեմ, այո, հերթով այս մեղադրանքներին թեկուզ եւ համառոտ, քանի որ Բագրատ Սրբազան եւ Սրբազան շարժման համախոհները, ձերբակալվեցին, կալանավորվեցին, հետո Միքայել arczepiskopos Աջապահյանը, Շիրակի թեմի առաջնորդը Հավատում եք արդյոք քննչական կոմիտեի հայտարարությունների եւ ներկայացված մեղադրանքներին հեղաշրջման պլան, հեղաշրջման փորձ կամ հեղաշրջման կոչ եւ այլն, խնդրեմ սրանց բոլորին անդրադառնալ։ Շնորհակալություն, տեսեք, նախ այդ հեղաշրջման պլան ձևակերպված, այդ դպրոցական տարական դասարանի ձևակերպված այդ պլան կոչվածը, դա խայտարակություն էր։ Ինտելեկտուալ մասսա էր, մասսա կար Սրբազանի կողքին եւ Սրբազանը ինքը, ես կասեի, բավականին բարձր ինտելեկտով օժտված մեր լավ գործընկերն է։ Նման ձևակերպումներ նրանք նախ չէին անի, մեկ։ Այդ պլանը ես համոզված եմ Կոնջորյան, Վագն Ալեքսանյան իրանց խցերում, իրանց աշխատասենյակներում կազմած պլան էր։ Այդ մանկական խաղ էր այդ պլանը, որպեսզի դրան հաջորդեր հետագա գործողությունները։ Եվ այդ հայտարարությունը ուղարկում են քննչական կոմիտեն, տեսեք, ինչ ստոր գործողություններ իրականացրեց։ Փաստաբանական խումբը, որը մասնակցում է ի պաշտպանություն Բագրատ Սրբազանի եւ մյուս գործընկերների մեր 14 թե 15 անձ է կալանավորված այսօր, արգելել են նախաքննության գաղտնիք հրապարակել։ Բայց իրենք հրապարակում են ինչ-որ ձայնագրություններ։ Նախ այս ձայնագրությունները բազմիցս նույնիսկ գլխավոր դատախազ կոչված այդ աղջնակը եւս բազմիցս ասել է, որ այդ ձայնագրությունները քրեական վարույթ սկսելու նախաձեռնելու հիմք չեն։ Բազմաթիվ անգամ հարց է տրվել, նույնիսկ Սասուն Խաչատրյան, Արթուր Վանեցյան, Նիկոլ Փաշինյան ձայնագրությունների մասին, ինչի քրեական վարույթ չեք հարուցում կոնկրետ անձանց նկատմամբ բռնություն իրականացնելու փաստով, ոչ թե ձայնագրելու, ով է ձայնագրել, այլ բռնություն ենթադրումը քրեական հետապնդում իրականացնել, հիշեք Խաչատրովի նկատմամբ, Յուրի Խաչատրովի, ՀԱՊԿ-ի այն ժամանակվա քարտուղարի։ Եվ նա ասում էր, որ դա դեռևս բավարար չի, քանի որ դա ընդհանրապես ապուրինի ձայնագրություն է։ Այսինքն ոչ դատավարական օրենսդրությամբ նախատեսված։ Հիմա սա ձևակերպված է ոչ դատավարական օրենսդրությամբ իրականացված կոնկրետ ձայնագրություն։ Ինչ եք դա անմիջապես դրել մեղադրանքի հիմքում։ Դուք 14 անց, 16 անց ներողություն թիվը կարող է լավ չեմ հիշում, որտեղ այնքան են ձերբակալում ու կալանավորում, նույնիսկ մեր գործընկերների այդպիսի քանակը մենք երբեմն մոռանում ենք։ Անցած ձերբակալում եք 12-24 ժամվա ռեժիմով, ինչպես մի քիչ առաջ ասեցի։ Այսինքն նախապես դուք այդ ձայնագրությունը որպես հիմք եք տեսել։ Այդ ձայնագրությամբ հնչված մտքերը դուք տեսել եք որպես ապացույց, դրել եք մեղադրանքի հիմքում,
Մեղադրանքերն որպես անձանց ներգրավել եք որպես մեղադրյալ եւ ներկայացրել եք դատարան։ Դա ապօրինության ամենալուրջ գագաթնակետն է։ Այդ փաստական հանգամանքը, տեսեք, ձայնագրությունը դուք որպես ծրագրող լավ եք հասկանում, թե արհեստական ինտելեկտի միջոցով ինչ է կարելի անել։ Հիմա ես ասենք հիմա ձեր եթերում խոսում եմ։ Իմ ձայնը այլ ձև կհնչի եթերի ժամանակ, քան ուղիղ խոսքի, բոլորն էլ դա նկատում են։ Հետագայում կարող է ընկալվել ես էի խոսում, թե իմ տեղը այլ մարդ էր խոսում։ Այդ ձայնագրությունը ես լսել եմ քննչական կոմիտեի հրապարակած, շատ տեղերում ընկալվում էր, որ դա Բագրատ Սրբազանի ձայնը չէ, մեկ։ Երկրորդը, Բագրատ Սրբազանի բառապաշարի մեջ, նրա լեզվա կառուցվածքի մեջ, բառեր, այդպիսի բառեր կան, որոնք չի եղել այդ ձայնագրության մեջ։ Սրանք խփել, սրանք գնդակահարել, սրանք պատերի տակ բռնել, պայթեցնել ռումբեր, բառեր կան, որը Սրբազանը իր բառապաշարի մեջ երբեք չի ունեցել։ Եվ այդպիսի բառապաշար են հրապարակում ձայնագրության ժամանակ։ Եվ եթե հաշվի առնենք, որ նա Սրբազան շարժման ժամանակ բոլորովին այլ կերպ էր հանդես գալիս, ավելի համերաշխության կոչերով, մի տեսակ չի համընկնում։ Միշտ էլ այդ կոչով է հանդես եկել։ Միշտ էլ այդ կոչով։ Հիմա Սրբազանների նկատմամբ այս հարձակումը, եկեղեցիների նկատմամբ այս հարձակումը էլի պետք է կապել մեր վեհապարի Շվեյցարիայում, եթե չեմ սխալվում, եկեղեցու պաշտպանության, Արցախի իրավունքների, գերության մեջ գտնվող մեր հայրենակիցների ի պաշտպանության հնչեցրած մտքի, Փաշազադեի հայտարարության եւ այնուհետեւ Նիկոլի հարձակման։ Սրանք փոխկապակցված են անքննարկելի։ Հետևաբար Բագրատ Սրբազանի նկատմամբ իրականացվեց, եկեղեցու նկատմամբ հարձակումները շարունակվեց, որպեսզի եկեղեցին ավելի ծայրահեղ փորձեն պատաբանել հայ հասարակության աչքերին, իրականացրեցին այսպիսի կարելի ասել տուշոնկա երկու շոուն։ Այսինքն մեկ շղթայի մի մասն է։ Մեկ շղթայի մի մասն է, որտեղ սա շարունակում է թուրք-ադրբեջական տանդեմի մինչև վերջ կամակատար լինելը եւ նրանց պահանջներն իրականացնելը։ Դուք տեսեք խոզարկություն են իրականացրել։ Հիշեք Մանվելի հետ կապված Գրիգորյանի Տուշոնկաշաու, որ իրականացվեց։ Հետո ինչ հիմնավորվեց։ Պարզվեց, որ դա հիմարություն էր, կապիկություն էր, դա շոու էր, վարկաբեկելու պատերազմող սուբյեկտի, հերոսի արժեքն ու արժանապատվությունը։ Հիմա եկեղեցուն ավելի շատ հասարակության աչքում, ավելի շատ վատաբանելու տեսանկյունից եկեղեցու նկատմամբ այս հարձակման շղթայի հաջորդ կետը Սրբազանների նկատմամբ այս բռնություններ։ Տեսեք հիմա Բագրատ Սրբազանին տերորիստ են ներկայացնում։ Խոզարկության ժամանակ հայտնաբերել էր ծախարցակող ինչ-որ բան։ Որսորդական հրացան են հայտնաբերել թույլտվությունը հետը, մետաղի ամրաններ են հայտնաբերում, միթե այսօր այն ժամանակն է, որ պետք է ահաբեկչություն, մասսայական զանգվածային անկարգություն կամ իշխանության զավակման որևէ գործողություն իրականացնել ամրաններ ինչ-որ 50 սանտիմետրոնոց ամրաններով։ Պարոն Պետրոսյան, մի քիչ շատ չեն վերջին շրջանում հատկապես ահաբեկչության փորձերը կամ մեղադրանքները տարբեր մարդկանց խմբերին ահաբեկչություն կազմակերպելու հետ, ինչով է սա բացատրվում։ Սա առաջինն բացատրվում է այսօրվա իշխանությունների վախերով։ Անասնական վախ ունեն, անասնական վախ իրենց իշխանությունը կորցնելու առումով։ Տեսեք, բազմաթիվ մեր ընկերների նաև ահաբեկչություն են մեղսագրում։ Ահաբեկչությունը որպես այդպիսին քրեական օրենսդրությամբ ձևակերպվում է կոնկրետ պետական իշխանության նկատմամբ հակադրվելու հետ կապված ահաբեկչական գործողություններ, որը հետագայում պետք է ուղղված լինի իշխանափոխության կամ իշխանազավթման։ Բայց սրանք մարդկանց մեղադրանք են առաջադրում բացարձակապես որևէ ապացույց չունենալով։ Հիշենք օրինակ Ալբերտ Բազյանին առաջինը Ալբերտ Բազյանին որպես ահաբեկիչ ներկայացրեցին, տարուց ավելի, մինչև մի տարի ավել գրեթե կալանքի տակ պահեցին, հետո կարծեմ տնային կալանք եւ այլն եւ այլն։ Հետո մեր մի շարք գործընկերներին, որոնցից նաեւ իմ շատ լավ ընկերներն էին այնտեղ մասնակցում, նրանց նկատմամբ քրեական հետապնդում իրականացրեցին ահաբեկչության ինչ-որ կեղծ հոդվածներով, որի իբրև թե Գուրգեն այն ամենանախկինը ներքնազգեստներ հափշտակող Գուրգեն Արսենյան եւ Գուրգեն Գագիկ Մելքոնյան։ Նրա անունը Գագիկ չի, Գուրգեն է իրականում, դրա համար ես Գուրգեն ասեցի։ Նրա տան ինչ-որ հարևանի տան ինչ-որ պայթուցիկ նետելով։ Սրանք իրենց ներքին վախը այնքան է խորացել, որ ամեն մի դուք հիշեք իր անվտանգության ղեկավարին
Դվինում սայրուտ խփելու ժամանակ, որ մաճակալից ընկել եւ մտել էր մաճակալի տակ, Դվինում այդպիսի միջոցառման ժամանակ, հարսանիքի ժամանակ հրավառություն էր տեղ ունեցել, հրավառությունից վախից ընկել եւ մտել էր մաճակալի տակ, առավոտյան իր անվտանգության ղեկավարին հեռացրեց ծառայությունից։ Տեսեք վախեն ուր է հասել։ Սա որ փողոցով քայլում է, չկա տեսում ինչքան անվտանգության աշխատողներ են իր հետ տանում։ Հիմա եկեղեցու հետ շարունակական պայքարը իրականացվեց վեհապարի նկատմամբ, այս գործողություններով, հարձակումներով ինքը անբարո ընտանիքով իրենց քննարկում են վեհապարը կուսակրոն է թե ոչ։ Անբարո ընտանիքով, որովհետև անբարոականության մեջ մտել է ամբողջ ընտանիքով։ Մենք միշտ փորձում ենք հեռու մնալ ընտանիքը չխառնելու, բայց իրենք ընտանիքով են մտել այս անբարո պայքարին։ Դա եկեղեցու գործը չէ, ներեցեք։ Եկեղեցու գործն է, դա եկեղեցու է, դու ինչ գործ ունես։ Ով ես դու, որ որոշես կամ մտնես եկեղեցու այդ դաշտ։ Ինչպես ասում են մատի կամ մատանու արանք։ Դու մի հատ քննարկի քո երկրի իրենը չէ այս երկիրը։ Դու երկիրը իբրև տեղ եկավարում, դու երկիրը թողել ես, որ կարելի ասել երկիրը ոտի հետ գնում է։ Երկրի սահմանները արդեն թուրքերը մտել են քանի տեղ ադրբեջանցիները։ Մոտ 500 քառակուսի մետր ինքնիշխանության են խոսում, գտնվում է ադրբեջանցի տիրապետության տակ։ Բայց ինքը ընկել է եկեղեցու կուսակրոնությունը քննարկում։ Ով ես դու։ Ինչ իրավունքով ես դու դա քննարկում։ Սահմանադրության դրույթները նայի։ Եկեղեցին անջատ է պետությունից, պետությունը եկեղեցուց։ Եկեղեցին ունի բարձր դեր Հայաստանի հայկական իր կրոնական գործնեության առումով։ Եվ հիմա սրա նպատակը նաև սահմանադրական այդ դրույթը հանել եկեղեցու դերի նշանակության իմաստով։ Այսպիսի փաստարկ է բերվում, որ քանի որ ենթադրաբար կաթողիկոսը խախտել է կուսակրոնության ուխտը, նա այլևս կաթողիկոս չէ, ինչու է կաթողիկոս ասում։ Եթե վարչապետը օրինակ չի իրականացրել իր ծրագրերը, նա վարչապետ է մնում։ Գիտեք, ես նույնիսկ չէի փորձի համեմատել մեր վեհապարի կուսակրոնություն խախտած կամ չխախտած լինելու հանգամանքը Նիկոլ այս ազգակործանի հետ թե նրա գործողությունները ինչում են։ Վեհապարը մեր վեհապարն է, մեր ինքնությունն է, մեր եկեղեցին է, անխոցելի է բոլորիս համար եւ այդտեղ մտնելու իրավունք որևէ մեկը չունի։ Այ երկրորդ տարբերակով բոլորս իրավունք ունենք։ Չէ՞ որ իբրև թե հանրության կողմից անտրված իրեն ասում են լեգիտիմ վարչապետ։ Ծրագրի հետ կապված բազմաթիվ քննարկումներ են եղել, ինչ է իրականացրել։ Ծրագրային որևէ դրույթ մինչև այսօր չի իրականացրել։ Ծրագրում գրած է, որ հանդիսանում է Արցախի անվտանգության երաշխավոր։ Հանդիսացավ Արցախի անվտանգության երաշխավոր։ Շուշի եւ Հադրութի դեօկուպացիա պետք է լիներ, այո, անջատում հանուն փրկության։ Դուք տեսեք ինչ արել, բոլոր դրույթները իրեն ծրագրի բացարձակապես այս առումով ես համաձայն եմ նաև Էդգար Ղազարյանը եւ մյուսները որ նշում են, ու նույն մեր Հայաստան Դաշինքի ներկայացուցիչները ծրագրի որևէ դրույթ այս 4-5 տարվա ընթացքում չեն իրականացրել։ Բնականաբար սա լեգիտիմ իշխանություն չի։ Այդ խոստումներից որևէ մեկը չի կատարել։ Հետևաբար նա մնալու իրավունք չունի։ Բայց սա ասում են գիտակից ու մարդկային կերպ ունեցող իշխանություններին։ Գիտեք, կարելի է օրինական դաշտում քննարկել մի իշխանության հետ, գոնե որը ինչ-որ չափ օրինականության, ինչ-որ չափ բարոյականության հետ կապ ունի։ Բայց այս իշխանությունները ոչ օրինականության հետ, ոչ բարոյականության հետ կապ չունեն։ Հետևաբար մենք չենք կարող իրենց հետ այդ դաշտում քննարկման մեջ մտնել։ Պարոն Պետրոսյան, ես ուզում եմ հասկանալ, արդեն երկու թեմի առաջնորդ է կալանավորվել, բարձրաստիճան հոգևորականների ազատազրկումը կալանավորում այս գործողությունները, սրանով հիմք է նախապատրաստում նաև կաթողիկոսի դեմ իրավական ինչ-որ գործողություններ իրականացնելու, նկատի ունենալով նաև հունիսի 27-ի դեպքերը Մայրաթոռի տարածքում, իդեպ։ Այո, իհարկե, տեսեք, Միքայել Աջապանյանի ձերբակալումից մեկ օր առաջ չեմ հիշում որ եթերներ, ինձ հեռախոսային եթերեր խնդրե, ես հայտարարեցի մեկ օր առաջ դերևս այդ խոսակցությունը չկար, ասում էին ձերբակալելու են։ Ես հայտարարեցի, որ Միքայել Աջապանյանին կալանավորելու միջնորդությունը, դատարան ուղարկող միջնորդությունը արդեն քննիչի սեղանին է։ Եվ ես սխալվեցի։ Հաջորդ օրը հարձակում եղավ Շիրակի եկեղեցու վրա խուզարկություն իրականացնելու, իբրև թե փորձում էին Միքայել Աջապանյանին այդտեղ գտնել, եւ որից հետո հարձակում եղավ Մայր եկեղեցու վրա։ Գիտեք, սա մեր երկրի մեր ժողովրդի ամոթն է։ Հայտարարություն եկեղեցուն է։ Տեսեք, նաև նկարագրեցի սկզբում ինչով մենք տեղ էինք հասել, նկարագրեցի, որ ԱԾ ինչ որ դիմակավորված
արարածներ փորձել են պատուհանից մուտք գործել եկեղեցի։ Այսպեսի նկարագրություն եղավ ունելը, չգիտեմ հաստատապես դա տեղի ունեցել է թե ոչ, եւ ես կարծում եմ, որ տեղի ունեցած կլինի։ Եվ փորձում էին ժողովրդի ճնշմանը, ժողովրդին ճնշել, մտնել եկեղեցի եւ ձերբակալել Միքայել Աջապանյանին։ Գիտեք, եկեղեցու վրա հարձակում, ես չեմ հիշում, երբևէ դրանց բան եղել է թե ոչ։ Բարոյական հարթությունում է երևի ավելի շատ։ Բարոյական իրավական հարթությունից դե չպետք է տեսնել։ Գիտեք, այս հարթության վրա ես այսպիսի մտքեր նաև կարծում եմ պետք է հնչեցնել, որ եթե օրինակ այսպիսի խայտարակ իրավապահ համակարգի գործունեության առումով անբարո ես կասեի, ծայրահեղ թշնամական իրավական գործընթացների առումով ես միշտ մեղադրում էի առաջի դեմքերին։ Ասեն գլխավոր դատախազ այս աղջնակը դուրս չի եկել Նիկոլ Փաշինյանի օգնականի կարգավիճակից եւ նա այսօր հանդիսանում է գլխավոր դատախազ Նիկոլ Փաշինյանի օգնական, այսպիսի ձևակերպում պետք է տա։ Ես ուզում եմ ճշտել, դատախազը քննչական մարմինները մյուսները դրան անկախ են թե ենթակային գործադիր իշխանության։ Ես ուղղակի ուզում եմ դատախազը բացարձակապես անկախ սուբյեկտ է։ Նախաքննության մարմինները ենթարկվում են կառավարությանը, ոչ Նիկոլ Փաշինյանի։ Կառավարության որոշմամբ է կոմիտեի նախագահը նշանակվում։ ԱԱՑ-ի տնօրենը վերեց մցրեց իր տակ։ Հիմա տեսեք, պետական պահպանությունը ամբողջությամբ իր ձեռքի տակ վերցրեց։ Պետական պահպանությունը ազգային անվտանգության ծառայության մի օղակ էր։ Վերեց մցրեց կառավարության աշխատակազմ։ Հիմա գլխավոր դատախազը, տեսեք, այս մասն էլ ես մոռացա, շատ կարևոր էր նաև, որ Սամվել Կարապետյանի հետ կապված գործողությունը սկսել է գլխավոր դատախազ Աննա Վարդեպետյանի կողմից հաղորդում ներկայացնելով։ Պատկերացրեք, գլխավոր դատախազը իրավասու է առանձին նյութեր ուղարկել քննչական կոմիտե, որպեսզի քննարկվի քրեական վարույթ նախաձեռնելու հարցը։ Այստեղ ոչ թե նյութ է ուղարկել քննարկելու քրեական վարույթ նախաձեռնելու հարցը, այլ հանդիսացել է կոնկրետ հաղորդում տվող սուբյեկտ։ Գլխավոր դատախազը հանցագործության մասին հաղորդում է տվել։ Ես երկարաժամյա երկար տարիներ իմ ծառայության աշխատանքի ընթացքում այսպես դեպք չեմ հիշում, որ հանրապետության գլխավոր դատախազը հաղորդում տա հանցագործության մասին։ Տեսեք, ստացվում է, որ մյուս բոլոր օղակները գլխավոր դատախազության ամբողջ անձնակազմը, քննչական կոմիտեն, ոստիկանությունը, ազգային անվտանգության ծառայությունը, իրավապահ ամբողջ համակարգը անգրագետ են, ոչինչ չեն հասկանում, ոչինչ չեն տիրապետում, չեն ուսումնասիրել այդ եթերը, եւ Աննա Վարդապետյանը ուսումնասիրեց այդ եթերը եւ որպես հանցագործության մասին հաղորդում տվող սուբյեկտ գլխավոր դատախազ ուղարկեց քննչական կոմիտե։ Սա աննախադեպ բան է, որ երբևէ Հայաստանի Հանրապետությունում չի եղել։ Պարոն Պետրոսյան, Եվ հիմա ներողություն միտքս ինչումն էր։ Ես միշտ մեղադրում էի առաջի դեմքերին, որ այսպիսի խայտարակ իրավապահ համակարգ ունենք, որ Նիկոլի կամակատարն են, որ սրա հանձնարարություններն են կատարում, միշտ մեղադրում եմ Աննա Վարդապետյանին, Արփինե Սարգսյանին, Քրիստինե Գրիգորյան, որի մասին չենք էլ խոսում, ամենակարկառուն արտաքին հետախուզության տնօրենն է դառել։ Ազգային անվտանգության ծառայությանը, որ Աբազյանը դուրս եկավ իբրև թե այս հանձնարարությունը չկատարելով, հիմա Անդրանիկ Սիմոնյանն ինչ-որ անձ է նշանակվել այնտեղ։ Նույն քննչական կոմիտեի ղեկավարին, բայց գիտեք, լավ, դրանք կամակատարն են Նիկոլի եւ այրել են բոլոր կարմիր գծերը։ Բայց հիմա եկեղեցու հարցակվեցին բազմաթիվ ոստիկանական եւ ազգային անվտանգության ուժերի ներկայացուցիչներ, ծառայողներ, կոնկրետ անձիկ։ Այս եկեղեցու հարցակվելով, այս անձիկ, որ մտան եկեղեցի, բռնություն իրականացրեցին, արդեն ամեն մեկը յուրաքանչյուրը անհատական պատասխանատվություն է կրում։ Բարոյական դաշտի շրջանակում եւ հետո նաեւ իրավական։ Լավ, այդ անձիկ, որ փորձում էին ճեղքել մարդկանց խումբը եւ մտնել եկեղեցի, որ փորձում էին պատուհանից կամ դարպասի վրայից մտնել եկեղեցի, որ մարդկանց նկատմամբ բռնություն էին իրականացնում, որ հարձակվեն եկեղեցու վրա։ Այդ անձիկ իրավապահ մարմինների աշխատակիցները ոնց են իրենք հաջորդ օրը նայում իրենց ծնողների աչքերին, իրենց զավակներին։ Լավ, այդ անձիկ եկեղեցի մտել են, եկեղեցով ամուսնացել են, իրենց զավակներին եկեղեցով կնքել են կամ իրենք կնքվել են արդյոք։
Զենքով կարելի է մտնել եկեղեցու տակ։ Բացարձակ դա ոչ թե օրենքով, այլ բարոյական բոլոր նորմերով արգելված եւ որևէ մեկը միջև այսօր չի համարձակվել զենքով մտնել եկեղեցի։ Այդպիսի դեպք չի եղել։ Եվ ինչպես է աշխարհը վերաբերվում տեսնելով այս ամենը։ Դե հիմա տեսեք արդեն եւ եվրոպական, եւ ռուսական, եւ շատ արդեն միջազգային նույնիսկ արաբական աշխարհի ներկայացուցիչները խայտարակություն են համարում իրավապահ մարմինների կողմից եկեղեցու նկատմամբ այս հարձակումը։ Գիտեք, շատերը ասում են եկեղեցը զանգերը հնչեցրել, այդ օրը զանգերն էլ հնչեցրեց։ Եկեղեցին, մայր եկեղեցին զանգեր հնչեցնելով կարծես թե իր զավակներին օգնության էր կանչում։ Բայց կարծես թե վեհապարից նաև այլ սպասելիքներ կան, պարոն։ Գիտեք, ես օրինակ կարծում եմ, որ վեհապարը վաղուց շատերը դա ոչ արժեքավոր են համարում, բայց ես արժեքավոր եմ համարում։ Եկեղեցին վեհապարի գլխավորությամբ վաղուց արդեն Նիկոլ Փաշինյանին եւ այս ոհմակի շատերին անատապես պետք է բանադրեր եկեղեցուց։ Պետք է անիծված համարեր։ Գիտեք, կոնկրետ անձանց նկատմամբ դա ոչինչ չի նշանակի։ Նիկոլ Փաշինյանին եկեղեցուց վռնդեց, եկեղեցուց բանադրեց, դա իր համար էական նշանակություն չունի, որովհետև սա հայ չի, քրիստոնյա չի եւ չքննարկենք թե ինչպիսի ստոր վերաբերմունք իր բարենամասնությունները ցույց տալու մասին գրություններ էր հրապարակում։ Դա որևէ բան չի փոխի։ Բացարձակ իր համար բան չի փոխի, բայց մի բան կփոխի միջազգային արենայում։ Հայոց եկեղեցին իր 1700 պատմության մեջ բավականին լուրջ հեղինակություն է ամբողջ աշխարհում։ Ընկալվում եւ ընդունվում է նույնիսկ մուսուլմանական աշխարհում։ Եվ եթե բանադրվի ու միջազգային հրապարակումներ լինեն, որ այս երկրի ղեկավար կոչված այս արարածը բանադրվել է եկեղեցու կողմից, վռնդվել է եկեղեցուց, կարծում եմ քրիստոնյա աշխարհի պետությունների ղեկավարներն էլ կհասկանան, թե ում հետ գործ ունեն։ Չէ՞ որ նրանք շատ-շատերը իրոք աստվածապաշտ սուբյեկտներ են, ընկալել են նրանց վարկագծից, նույն եվրոպական երկրի ղեկավարները կամ Միացյալ Նահանգների, բոլորը ընկալել է, որ եկեղեցու կողքին են։ Բայց հիմա մեր եկեղեցու կողմից բանադրվելուց կամ հեռացվելուց հետո նրանք առավելապես այլ աչքով կընկալեն այս սուբյեկտին։ Ամեն անկախ նրանց կամակատար լինել չլինելուց։ Պարոն Պետրոսյան, չեմ կարող այս հարցը չտալ, հատկապես Սամվել Կարապետյանի գործի եւ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունների վերաբերյալ, երբ դուք ասացիք, որ նա ըստեյության չէր թաքցնում, որ իր հրանգով կամ ցուցումով են գործում իրավապահ մարմինները։ Հարցս գուցե մի քիչ հռետորական հնչի, իսկ ուր մնաց համանդրական կարգը, իսկ ուր մնաց համանդրությամբ եւ ժողովրդավարության համակարգում նախատեսված զսպումների եւ հակակշիռների մեխանիզմները, չէ՞ որ հենց դա է ժողովրդավարությունը։ Հարցադրումը ճիշտ է գործնականում, բայց կարելի ասել շատ ավելի ռոմանտիկ է։ Ռոմանտիկ կասեի, շատ ռոմանտիկ, որովհետեւ եթե մենք այսօր դուրս գանք երկինքին նայելու փոխարեն սկսենք ուղիղ նայել, կտեսնենք Հայաստանում ինչ մարդու իրավունք, ինչ ժողովրդավարություն, այդպիսի բառերը դարձել են абստրակտ մտքեր, որոնք երբևէ չեն իրականացում։ Ինչ ժողովրդավարության մասին է խոսքը, երբ Սամվել Կարապետյանին կալանավորում են, զուգահեռաբար նրա բիզնեսն են խլում։ Ռուսական լավ ձևակերպում կա ռեյդիսկի զախվատ։ Սա կոնկրետ շորթում է, կոնկրետ ռեկետ է։ Հիմա օրենքները այսօր անցկացրեցին։ Շատերն ասում են, դե այդ օրենքը ինչ կապ ունի, բայց հանրային ծառայությունների հետ կապված այս օրենքը հնարավորություն է տալիս Սամվել Կարապետյանի բիզնեսը խլելու։ Ճանապարհը չկար, հիմա օրենքով ընդունում են։ Էլ չեմ անդրադառնում օրենքի հետադարձ ուժի մասին, որ սահմանադրությամբ եւ բոլոր օրենքներով արգելված է։ Այսպիսի մտքեր այսօր չեն իրականանում։ Սամվել Կարապետյանին մինչև վերջ կպահեն, ես ցավով եմ դա ասում, եւ ցավով արձանագրում եմ նաեւ, որ մյուս անազատության մեջ գտնվող մեր բոլոր ընկերներին, այդ թվում եւ սրբազաններին եւ մյուս բոլոր ընկերները ցավով կմնան անազատության մեջ, մինչև մենք սրանց չվռնդենք։ Բայց գոնե դատական համակարգում դատական համակարգ, դուք տեսեք շատ լավ հիշեցրեցիք ինձ, դատական համակարգի մասին շատ լավ բան հիշեցրեցիք։ Տեսեք, Սամվել Կարապետյանի փաստաբանական խումբը դիմեց Վերաքննիչ դատարան։ Հասկանալի է, Արաչյացյանի դատարանը հետո ասաց, որ հետ եմ։ Տեսեք, հրաժարվեց, դուք արդարադատության մասին եք խոսում, դրա համար այդ հրաժարումն էլ է կապված այն բանի հետ, որ Հայաստանում չկա արդարադատություն։ 20, կարծեմ 19 թե 20 դատավոր են Վերաքննիչ քրեական դատարանում։ 4 կազմ է թե 5 կազմ չեմ հիշում։ Էական չի, ընդունենք 15։ Հենց մակագրում է Արմեն Դանիելյան,
Չգիտեմ դուք ավելի Հա, Արմեն Դանիելյան կարծեմ, Արմեն Դանիելյանին, որը ամենացածր վարկանիշ ունեցող դատավորն է։ Գիտեք, ես այս անձին նաև ճանաչում եմ վաղուց, սա այն կերպարն է, որ երբևէ չի փորձել ինքնուրույն ապրել, ինքնուրույն աշխատել, ինքնուրույն օրենք կիրառել։ Մի սпасել է, որ իրան ինչ-որ մեկը մի բան ասի։ Եվ հիմա սա բավականին լավ սուբյեկտ է Նիկոլ Փաշինյանի հրահանգները կատարելու առումով։ Եվ փաստաբանական խումբը ընկալելով, որ նրա մոտ է, նրան է մակագրվել վերաքննիչ բողոքը, անմիջապես հետ վերցրեցին։ Հիմա Արմեն Դանիելյանը, ներողություն, միտքը շարունակեմ, հիմա Արմեն Դանիելյանը միաժամանակ ներկայացում է որպես վճարաբեկ դատանի դատավոր, որի համար պետք է քվեարկի ԿՊԱ-ական պատգամավորները, գիտեք, 71 ուսապարկ այնտեղ ունենք, որոնք պետք է քվեարկեն։ Հիմա Արմեն Դանիելյանը այդ ժամանակ հիմա սպասում է վճարաբեկ դատարան նշանակվելուն եւ միաժամանակ բողոք է ներկայացվում Սամվել Կարապետյանի խափանամիջոցը փոփոխելու վերաբերյալ։ Փաստաբանական խումբը հետ է վերցնում, հասկանալով, որ Արմեն Դանիելյանն այն սուբյեկտը չի, որից կարելի է սպասել արդարադատություն։ Բայց սա բողոքը չի վերադարձնում։ Դրան զուգահեռ դատախազությունը, որպեսզի վերաքննիչ դատարանը որոշում կայացնի, պատկերացրեք, եթե հետ վերցներ, որոշում չէին կայացնելու։ Բայց սրանց պետք է, որ վերաքննիչ դատարանը որոշում կայացնի։ Որպեսզի որոշում կայացնի, դատախազությունը եւս բողոք է ներկայացրել։ Չնայած նրա պահանջը բավարարվել էր, չէ՞, խափանամիջոցը կալանքի։ Մի հիմար կետ են ավելացրել, իբրև թե Աջապանյանը կարող է ներողություն, Սամվել Կարապետյանը կարող է դիմել փախուստի, թե կարող է կրկին անգամ հանցագործություն կատարել, որ առաջացյալի դատարանը դա 5 չի ընդունել, բայց կալանքը բավարարել է։ Հիմա վերաքննիչ բողոք է ներկայացնել դատախազությունը այդ կետի վերաբերյալ։ Չնայած իր միջնորդությունը բավարարվել է։ Հիմա Արմեն Դանիելյանը արդեն վարույթ է ընդունել եւ փաստաբանական խմբի բողոքը, չնայած հետ են վերցրել, եւ դատախազության վերաքննիչ բողոքը եւ ամսի 4-ին արդեն վճռի հրապարակում է լինելու։ Սա այն իրավիճակն է, որ չկա արդարադատություն, որին հավատար։ Տեսեք, փաստաբանական խումբը դիտավորյալ արագ ետ վերցրեց, որպեսզի ժամանակ չկորցնի, որ հետագայում կարողանա Եվրո դատարան դիմել խափանամիջոցի առումով, չէ՞ որ սրանք ժամանակ են եւ ժամանակը ի վնաս Սամվել Կարապետյանի աշխատում։ Եվ այս առումով փորձեցին հետ վերցնել, որպեսզի կարողանան վճռաբեկ փուլնել, արագ հաղթահարել եւ դիմել Եվրո դատարան։ Բայց սրանք դիտավորյալ ձգձգում են եւ հրապարակումը նախատեսել են ամսի 4-ին։ Սա է արդարադատությունը, որը Հայաստանում բացարձակապես գոյություն չունի։ Այսօր այս ամբողջ համակարգերում ես միշտ ասել եմ, որոշակի կայացված մնաց եւ դեռևս բավականին ակտիվ կա փաստաբանական կորպուսը։ Բավականին մարդկային արժեքներով, գրագիտությամբ բավականին բարձր են կանգնած իրավապահ մարմինների բոլոր օղակներից։ Այ միակ համակարգը, որ սա այսօր իրավապահ առումով, իրավապահ համակարգի հետ համագործակցության առումով բավականին կայացած է փաստաբանական համայնքը, որը մինչև վերջ իրեն արժանապատիվ է պահում։ Պարզ է, այդտեղ էլ կան առանձին սուբյեկտներ, Սիրոնյանի պես եւ այլն, բայց այն կորիզը, որը կա դիմադիր դաշտում ու կանգնած է մեր ընդդիմադիր գործընկերների շահերի պաշտպանությանը, բավականին ամուր են կանգնած եւ բավականին արժանապատիվ են իրականացնում դա։ Մեր եթերային ժամանակը ցավոք սահմանափակ է, իսկ քննարկման ենթակա կարևորագույն հարցերը շատ են, փորձենք համառոտ անդրադառնալ վերջին հարցերին։ Իմ մյուս հարցը կան արդյոք Հայաստանում քաղբանտարկյալներ, եթե այո, ապա կարող եք նշել մի քանի հատկանշական օրինակներ։ Շատ գիտեք, վաղուց այդ հարցին չէին տվել եւ շատ կարեւոր է այդպիսի հարց բարձրացնելը, որտեղ տեսեք, այդ նույն հարցը տալիս են մարդու իրավունքների պաշտպան կոչված մի սուբյեկտի, որը ընդհանրապես ԿՊ իրավունքների պաշտպան է եւ նրա ձայնն էլ չի լսվում։ Անահիտ Մանասյանն է, թե ինչ է գլխավոր դատախազի տեղակալ է եղել նաեւ։ Այս աղջնակը բնական է մարդու իրավունքների պաշտպանի հետ կապ չունի եւ չի էլ կարող ունենալ, չնայած իրեն համարում է Հայաստանի ամենալավագույն իրավաբանը։ Գիտեք, ես ցավ կապրեմ իրավաբանական համայնքի համար, եթե սա կոչվի լավագույն իրավաբան։ Եվ սա փորձում է նկարագրել նույն գլխավոր դատախազը եւս։ Գրում են, նշում են, որ քրեական օրենսգրքում չկա քաղաքական հոդված։ Իրոք չկա քաղաքական։ Այո։ Չի կարող քաղաքական, այսօր աշխարհի ոչ մի երկրի քրեական օրենսգրքում չկա մի հոդված, որը քաղաքական հայացքների համար մարդուն դատեն։ Այդպիսի երկիր չկա, այդ թվում նաեւ Հայաստանը։ Այստեղ այլ հոդվածների շղարշի ներքո քաղաքական հետապնդում են իրականացնում։ Նույն Սամվել Կարապետյանի նկատմամբ այս աբսուրդ ձևակերպանը, որ մենք մեր ձևով կմիջամտենք
Մտքի համար, որ միտքը դեռևս կոչ չի եւ կոչել ուղղված չի որևէ մեկին կալանավորում է։ Նույնիսկ մասնակցենք, ոչ թե միջամտենք, երբ տեսանյութը նայեցինք, ասում է կմասնակցենք մեր ձևով։ Կմասնակցենք, թե կմիջամտենք, այս բառապաշարը, դա ոչ կոչ էր, ոչ էլ բռնությամբ իշխանություն զավթելու բառ կար։ Նա ասում էր եկեղեցուն պաշտպանելու կոնտեքստը եկեղեցու մասին էր, ճիշտ է, երբեմն ասում են կոնտեքստից անում են։ Եկեղեցու մասին էր։ Այսինքն կպաշտպանենք եկեղեցուն իր ձևով, բարեգործությամբ, աջակցությամբ, կողքը լինելով եւ այլ բազմաթիվ աջակցության ձևեր կան։ Նույն Միքայել Աջապանյանին է, նույն Բագրատ Սրբազանին է, քաղաքական լիարժեք պատվերներ են սրանք։ Նույն իմ լավ գործընկեր ահաբեկչության մեջ են մեղադրում Գագիկ Սարգսյանին եւ 3 հոգու եւս։ Քրեական հետապնդում որպես քաղաքական այս առումով կոնկրետ տնտեսական լծակներ են դնում տնտեսական հանցագործությունների մասով։ Օրինակ տեսեք, նախաձեռնվում է քրեական վարույթ իրականացնել Արծվիկ Մինասյանի, Սերյան Օհանյանի նկատմամբ, որոնք իբրև թե, եթե չեմ սխալվում, միջև վերջ հրապարակված չի, ինչ որ հող է հատկացվել Սերյան Օհանյանին եւ Արծվիկ Մինասյանը, եթե չեմ սխալվում, եղել է բնապահպանության նախարար։ Կապել են իր հետ։ Խաչատուրովի նկատմամբ Գրիգորի Խաչատուրովի Արարատի տարածքում ինչ-որ նախկին զինմասի տարածք իբրև թե սեփականաշնորհել էր, փողերի լվացում էին դրել։ Բազմաթիվ սուբյեկտների նկատմամբ են այդպիսի։ Նույն Աշոտյանի նկատմամբ այսօր որ իրականացնում են։ Նույն շատ այլ գործընկեր նույն ինչպես նշեցի Բազյանի նկատմամբ։ Այսօր մեր գործընկերներից մեկ, այսօր նաև ներողություն հիմա տեսեք քաղաքական ենթատեքստով մարդկանց նաև նոր հոդվածով են սկսում քրեական հետապնդում իրականացնել 486 հոդվածով արդարադատությանը խոչընդոտելը։ Հիմա իրականացում են 422-ը կոչեր հրապարակել իշխանությունը զավթելու, հիմա 486 արդարադատությանը խոչընդոտելու առումով։ Կալանքի ժամանակ էլ ասում են ինչու կալանքի չեն կարող խափանամիջոցը փոխել, որովհետև կարող է խուսափել արդարադատությունից կամ խոչընդոտել, բայց որ մեղավոր չի, դա չեն ասում։ Դա հենց ամենակարևորներից մեկը է, նույն Սավել Կարապետյանի վերաբերյալ հիմնավոր կասկած շեմը պետք է հաղթահարվի, այսինքն հանցագործություն տեղի ունեցել թե ոչ, հիմնավոր կասկածի շեմը պետք է հաղթահարվի։ Այս առումով դատարանը փաստաբանական խմբի կողմից արձանագրվել էր դա հիմնավոր կասկածի շեմը համարել են արդեն հաղթահարված այն առումով, որ հաղորդումը ներկայացրել է գլխավոր դատախազը։ Պատկերացնում եք, այսինքն գլխավոր դատախազի կողմից հանցագործության մասին ասել է հաղորդում, ուրեմն շեմը հաղթահարված է։ Այդ խաղապահպանման միջոցների հարցը առանձին խնդիր է, բայց հիմա տեսեք, արդեն նոր հոդված են կիրառում մեր քաղաքացիների նկատմամբ եւ բազմաթիվ անձանց վերաբերյալ 486 հոդվածով արդարադատությանը իբրև խոչընդոտելը։ Դատարանի օրինական լիազորությունները իրականացնելու ընթացքում նախաքննությանը, քննիչի դատախազի գործունեությանը ինչ-որ ձև միջամտելու առումով եկեղեցու հետ դեպքերի ընթացքում բազմաթիվ անձանց նկատմամբ իրականացում են քրեական հետապնդում, իբրև թե արդարադատությանը խոչընդոտելը։ Եվ նույնը քննչական կոմիտեի դիմացից բազմաթիվ մեր գործընկերների տարան ոստիկանություն, այնուհետև քննչական ստորաբաժանումներ իբրև թե տեղի ունեցել արդարադատության խոչընդոտում։ Այսինքն սկսել են նոր հոդվածներ փնտրել եւ գտնել, հասկանում եք, որը կապ չունի իրականության հետ։ Դուք տեսեք, եթե հոդված եք փնտրում, 297 հոդվածը քրեական օրենսգրքին նախատեսում է պատասխանատվություն խուլիգանության մասին։ Երկու բառով այս մասը ասեմ, որ մեր հանրությունը հստակ պատկերացնի։ Խուլիգանությունը դա դիսպոզիցիան 297 հոդվածով նկարագրում է հանրության նկատմամբ անհարգալից վերաբերմունք, իրավական եւ բարոյական նորմերի նկատմամբ արհամարական վերաբերմունք դրսևորելը, որը իրականացվել է անձի նկատմամբ սպառնալիքների կամ հայոյանքի միջոցով։ Նիկոլ Փաշինյանի Facebook-յան եթերում քանի անգամ հայոյանքներ հնչեց։ Բազմաթիվ անգամ, չէ՞։ Դու հիմա ասել է Արարքը եկեք 5-օրով դա հիմա դա ստոր մարդու ստոր վարկագից։ Հիմա արարքը ավելի ծանրացող է դառնում, եթե զանգվածային լրատվամիջոցներով են իրականացվում։ Չէ՞ որ հրապարակումները զանգվածային լրատվամիջոցներով հրապարակվել են։ Աննա Վարդապետյան, դուք այդտեղ հանցագործություն չեք տենում։
գլխավոր դատախազ, մի հաղորդում էլ ներկայացրու Նիկոլ Փաշինյանի նկատմամբ եւ ոչ թե միջնորդություն ներկայացրու ազգային ժողովի պատգամավորներին։ Հիմա այս Արարածը ասում է եկեք մի 5 օր չայենք, բայց նոր բռնության կոչ է անում։ Այսօր հրապարակել առավոտը Սամվել Կարապետյանի վերաբերյալ հարցը, որ ովքեր կտրվեն խարդավանքների հետի աշխատակիցներից, նրանք կհեռացվեն աշխատանքից, ովքեր կկազմակերպեն այդ խարդավանքները, նրանք կդատվեն։ Սպառնալիք է հնչում հետի 6000-7000 աշխատակիցների նկատմամբ։ Դուք պատկերացրեք, երկրի ղեկավար կոչվածը սովորական էլեկտրիկին, այն ոնց են ասում, լույսի մարդու նկատմամբ սպառնալիք է հնչեցնում։ Ինչպեսի Արարած պետք է լինի այդ անձը, որ մարդու ասում է հացին նույնիսկ փորձում է այդ հացն էլ կտրել մարդուց։ Սպառնում է այդ աշխատակիցներին, որ ընդդեմ Սամվել Կարապետյան էլի գործողությունները շարունակի։ Պարոն Պետրոսյան, ինչը կփոխեիք արդարադատության կամ իրավապահ համակարգում, եթե վերադառնայիք, բայց այսօրվա գիտակցությամբ եւ վերագնահատումներով։ Գիտեք, սրանք այնպիսի լուրջ կազմաքանդում են իրականացրել բոլոր պետական համակարգերում։ Ես միշտ մեր ընկերական հանդիպումներում ասում եմ, այսպիսի կազմաքանդում պետական հիմքերի երբևէ չի եղել։ Առաջին հերթին մտածողությունը եւ վերաբերմունքը պետք է փոխել։ Մտածողությունը, որ նվիրվել աշխատանքին, գործին, օրենքին եւ ոչ թե աշխատավարձին։ Այսօր տեսեք քննիչը ոստիկանը այն պարեկը 500,000 եւ ավել աշխատավարձ է ստանում։ Սամանին կանգնած զինվորականը 200-250,000։ Փոխելը պետք է հիմքից փոխել։ Ցավով եմ ասում։ Միշտ ասում են ռուսական նման հրապարակում կար նախկինում նույնիսկ ներքին գործերի նախարարության կադրի ռիշայդ վсё։ Կադրերը պետք է բարոյական նկարագիր ունենան եւ նոր մասնագիտական։ Ես միշտ ասել եմ աշխատանքի մարդկանց ընդունելու ժամանակ միշտ առաջին սկզբունքը եղել է լավ մարդ լինի, փորձ չունենա, փորձը կտանք։ Կարող է մարդ լինի, բարոյական նկարագիր ունեցող մարդ լինի։ Այսօր ցավով այդ համակարգերում բարոյական նկարագիր ունեցող մարդիկ շատ հազվադեպ ու քիչ են մնացել։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, պարոն Պետրոսյան։ Ես եւս շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք զրուցում ենք արդարադատության գեներալ մայոր Թաթուլ Պետրոսյանի հետ։ Կհանդիպենք։